Ամբարի ճիշտ մարդը, որը բանակում ինչ-որ հրամանատար է, նրանից ինչ պետք է սպասեք, բացի կաշառակերությունից, ժողովրդությունից, այլանդակություններից, հոմոսեքսուալիզմից, ինչ ոչ մի բան չես կարող սպասել։ Եթե մարդ անդաստիրակ է, իրեն չի կարող զսպել, հրամանատարը ինչպես։ Նրանք իրանց կերպարով այդ սպան պետք է օրինակ ծառայի, բայց այսօրվա մեր սպաները դժբախտաբար կերպար չունեն։ Ոնց կարող են օրինակ ծառայել։ Ծառայած տղա եմ, իմ տղաներն էլ ծառայել են։ Ես այդ փորձը գիտեմ, ուղղակի ընդհանուր կուլտուրայի պակաս է, ինչպես մեր իշխանությունների մոտ, այնպես էլ բանակի իշխանությունը։ Միայն նախարարը իր համակարգով չի կարող ունենալ։ Դա գալիս է մանկապատեզից, դպրոցից, ամբողջ հասարակից, շատ բարդ է։ Չեմ հասկանում, այս վիճակում մենք պաշտպանվենք ոնց ասած դիմացից ճշնամուս, թե մեր ներքին։ Ումից պաշտպանվենք։ Մեջքից խփում են, դեմքից խփում են, ումից պաշտպանվենք։ Աֆիցերների զգոնությունը պետք է պաշտպանվի, կարևոր հանգամանքը դա է, ու հոգեբանական ինչ-որ դասընթացներ անցկացնեն, ճշնամուտքն չհասցնեն իրանց մեջ, զինվորը զինվորի նկատմամբ, հետ այլ։ Մեր հայերի կոտոշ բնավորությունից կրթությունն էլ կա ունեն, բաններ գիտությունն էլ ունեն, սնվելն էլ լավ սնվում են ու պահվածքն էլ լավ են, մեր զինվորների մեկը մեկի նկատմամբ անհաշ լինելն ու ինչ ոչ ոք։ Բոլոր չգնամ բանակ, ով գիտի սահմանները պահեն, երկիրը պահեն, ամանանգել են լավ իջավ։ Բայց նման դեպքերը որ լինում է, ես էլ եմ շատ ծանրատանում, ցանկալի չի։ Եթե երիտասարդին թուրքը չի խփում, հայն ա խփում իր աֆիցերը սպան, էլ ինչ ասեմ, ոչ մի զինվոր պաշտպանված չի, պաշտպանված լինեն, այդքան սպանություն չի լինի։